2023 թվականի հունվարի 1-ից հավաստագիր չունեցող բուժաշխատողների հետ աշխատանքային պայմանագրերը կդադարեցվեն։ Այս որոշման հիմքում բուժաշխատողների շարունակական մասնագիտական զարգացումն է։ Բժշկագիտությունը տեղում չի դոփում ու ոլորտի նորարարական մեթոդների հետևից հասնել է պետք։ Իմաստը, որ մեր բժշկական օգնության սպասարկում իրականացնող անձնավորությունները միշտ զբաղվեն իրենց կրթությամբ, իրենց գիտական աշխատանքով, միշտ լինեն տոնուսի մեջ։ Հայաստանում բուժաշխատողների շարունակական մասնագիտական զարգացման կրեդիտային համակարգը ներդրվել է 2016 թվականի մայիսին։ Հենց այդ ժամանակ սահմանվեց բուժաշխատողների հավաստագրման պարտադիր պահանջը։ Սա գնահատման ընթացակարգ է ոլորտի ներկայացուցիչների համար։ Հավաստագիրը բուժաշխատողի ինքնուրույն մասնագիտական գործունեությունը շարունակելու թույլ տվությունն է, որը տրամադրվում է 5 տարի ժամկետով։ Հավաստագրումը պարտադիր է բոլոր բուժաշխատողների համար՝ ավակ, միջին, դեղագետներ ու դեղագործներ։ Նախ առաջին անգամ մասնագիտական գործունեություն ծավալելու հավաստագիր են ստանում, հետո արդեն շարունակական մասնագիտական զարգացման հավաստագիր։ Սա ձեզ թույլ է տալիս 5 տարի բժշկական գործունեություն ծավալել, բայց դուք հավաքում եք հաջորդ 5 տարվա համար արդեն 220 կրեդիտ։ Առաջին անգամ մասնագիտական գործունեության հավաստագիրը տրամադրվում է ավարտական փաստաթղթի հիման վրա, դիպլոմի տրման ամսաթվից հաշված 5 տարի ժամկետով։ Իսկ շարունակական մասնագիտական զարգացման հավաստագրի տրամադրման համար անհրաժեշտ է ունենալ յուրաքանչյուր հնգամյա շրջափուլում 3 տարվա մասնագիտական աշխատանքային փորձ և շարունակական մասնագիտական զարգացման կրեդիտների նվազագույն քանակը։ Այսինքն հավաստագրի, որ ինքը 5 տարին հենց այդպես չի անցկացրել, ինքը ակտիվորեն մասնակցել է գիտական գործընթացներին, ուսումնական գործընթացներին եւ այլն եւ այլն, եւ իրանք ունենա շարունակի իր մասնագիտական աշխատանքը։ Շարունակական մասնագիտական զարգացման կրեդիտների նվազագույն քանակն ամրագրված է օրենքով։ Ավագ բուժաշխատողների համար այլ չափանիշ է, միջին բուժաշխատողների կամ ասենք դեղագետների ու դեղագործների համար այլ։ Կարևոր է հիշել, որ շարունակական մասնագիտական զարգացման հավաստագիրը տրամադրվում է յուրաքանչյուր շրջափուլում նվազագույն է 3 տարվա մասնագիտական աշխատանքային փորձ ունենալու և սահմանված կարգով ՇՄԶ կրեդիտներ կուտակելու դեպքում։ Այն դեպքում, երբ աշխատողները կուտակել են ՇՄԶ կրեդիտների նվազագույն քանակի 70%-ը, սակայն աշխատանքային փորձը 3 տարուց պակաս է, հնարավորություն ունեն աշխատողները անցնել թեստավորում, հանձնել քննություն և թեստավորման դրական արդյունքի դեպքում աշխատողին շնորհվում է ՇՄԶ հավաստագիր։ 2022-ի հունիսից է մեկնարկել հավաստագրման գործընթացը։ Առաջին շրջափուլի ավարտը 2023 թվականի հունվարի 1-ը։ Առողջապահության ազգային ինստիտուտի հավաստագրման կենտրոնում մինչ օրս մուտքագրվել է շուրջ 7600 հայտ և արդեն կա 5800 հավաստագրված մասնագետ։ Շնորհավորում եմ Մեմա ջան, ձեզ հաջողություն։ Մասնագետների մեծ մասը պատրաստ են հավաստագրման չբավարարող կրեդիտների դեպքում լրացնում են վերապատրաստումներով, իսկ առհասարակ կենտրոնում գործում է անվճար խորհրդատվության սենյակ։ Բուժաշխատողներին օգնում են փաստաթղթերի հավաքագրման գործընթացից մինչև կրեդիտների հաշվարկում։ Շատ հաճախ հարցեր են առաջանում, ուղղակի փաստաթղթերը ինչ ներկայացնեն, աշխատանքային գործունեության ստաժը քանի տարի պետք է լինեն։ Հավաստագրման կենտրոնում հիմա օրական մոտ 200 հավաստագրման հայտ են ստանում։ Դիմողների թիվն աճում է վերջնաժամկետի մոտենալուն զուգահեռ։ Շարունակական մասնագիտական զարգացման հավաստագիրը հետագա մասնագիտական գործունեությունը ծավալելու միակ երաշխիքն է։